2020 թվականին եկել է մոտ 355,000 զբոսաշրջիկ։ Այս տարի առաջի 4 ամիսների տվյալները այսպեսին են. 355,000 էլի զբոսաշրջիկ ունենք այս տարի, համեմատած անցած տարվա 123,000-ի հետ, այսինքն մոտ 3 անգամ ավելի շատ են զբոսաշրջիկները առաջի 4 ամիսների ընթացքում, քան անցած տարի։ Հիմնականաբար հաշվի առնելով, որ անցած տարի զբոսաշրջիկների հոսքի ավելացումը եղավ տարվա երկրորդ կեսին, այս համամասնությունը տարվա ընթացքում կչանա, բայց մենք կարողանալով տեսնում ենք, որ զբոսաշրջային ոլորտը բավական առույգ է և մենք զբոսաշրջիկների մեծ լավ հոսք ունենք տարբեր երկրներից, ոչ միայն Ռուսաստանից, այլ նաև Իրանից, եվրոպական երկրներին ճալի քիչ են, բայց այնուամենայնիվ այնտեղից եւս գիտեք, որ զբոսաշրջության ոլորտում մենք ակտիվ աշխատում ենք, մի քանի ամիս առաջ նշանակվեց նոր զբոսաշրջության կոմիտեի նախագահը, որը մեր կանադահայ գործընկերն է, Սիսիան Պողոսյանը, որ երկար տարիներ աշխատել է Կանադայի խոշորագույն ընկերություններում որպես մարքեթինգի մասնագետ և կարծում եմ, որ այն փոփոխությունները, որոնք տեղի են ունենում զբոսաշրջության ոլորտում հիմա Հայաստանում, մեծ ազդեցություն կունենան շատ մոտ ապագայում արդեն։ Գիտեք նաև, որ մենք հիմա անցած տարի մենք մոտ 3 միլիարդ դրամի ներդրումներ ենք արել զբոսաշրջային ենթակառուցվածքների մեջ, նախ անցած տարվա 1 միլիարդի համեմատ, և այս տարի պլանում ենք, որ այդ թիվը էլի կտրուկ կմեծանա, ինչպես նաև հաջորդ տարիների համար մենք պլանավորում ենք խոշոր ներդրումներ անել զբոսաշրջային ենթակառուցվածքների մեջ, 20 զբոսաշրջային կլաստեր, 50 պատմամշակութային հուշարձան և այլն։ Պարոն Քերոբյան, երկու շաբաթից ավել է հայկական բեռնատարները Լարսի ճանապարհին են, կուտակումները, մրգերը փչանում են, բանջարեղենը այդ թվում նաև, ընդհանրապես հայկական կողմը ինչ է անում բեռնափոխադրումները տեղ հասնելու համար, և արդեն գիտենք, որ սեզոնը բացվում է արտահանումների, այս խնդիրը ո՞նց է կարգավորվելու։ Շնորհակալություն հարցի համար։ Իսկապես մենք շատ մտահոգ ենք այն իրավիճակով, որը ստեղծված է վերին Լարսի անցակետում, և կարելի ասել օրական մի քանի ժամ ես և իմ գործընկերները զբաղվում ենք հենց այդ անցակետի հետ կապված հարցերով, և ոչ միայն ես, այլ էկոնոմիկայի նախարարությունը, այլ նաև ՊԵԿ-ը, արտգործնախարարությունը, տարածքային կառավարման և ենթակառուցվածքների նախարարությունը, մեր ռուս գործընկերների հետ կարելի ասել ամենօրյա կապի մեջ ենք և տեսնում ենք, թե ինչպես են իրենք ջանում, որպեսի այսպես վերին Լարսում առաջացած կտրուկ աճը բեռնափոխադրումների, որովհետև դու գիտեք ամբողջ եվրոպական ուղությունից եկող բեռները, որոնք կարելի ասել առաջ Բելարուսի և Ուկրաինայի տարածքով, այժմ արդեն ստիպված են մեծ շրջան գծել և Թուրքիայի և Վրաստանի միջոցով մտնել Ռուսաստան, և դրա պատճառով այնտեղ առաջացել է շատ մեծ խցանում։ Այնուամենայնիվ հասկանալի է, որ արտանողների համար շատ ծանր խնդիր է, և մենք մի քանի ուղություններով աշխատում ենք, որպեսզի թեթևացնենք այդ բեռը։ Առարկայական, դու գիտեք, որ Լաստանավի վերաբերյալ որոշումը կայացվել է, և ինչպես և պլանավորել ենք, հունիսի 15-ից պետք է գործի Լաստանավային հաղորդակցությունը Վրաստանի և Ռուսաստանի միջև, որը թույլ կտա, որպեսզի մենք որոշակի բեռների առումով էապես թեթևացնենք ճանապարհությունը, կառավարության դրա համար հատկացրել է մոտավորապես 2.5 միլիարդ դրամ գումար առաջիկա 6 ամսվա սուբսիդավորման համար։ Դա շատ դա շատ կոնկրետ առաջի բանը։ Երկրորդը, ես անցաչափած ունեցել եմ խոշոր խորհրդակցություն մեր ռուս գործընկերների հետ, մենք իր այդ պլանավորել ենք հունիսի 11-ին հանդիպել նաև վերին Լարսում, իրար հետ հասկանալ, թե ինչ հնարավորություններ ունենք էլ ավելի արագացնելու վերին Լարսի թողունակությունը։ Ես կարծում եմ, որ մենք հիմա մեր ամենօրյա աշխատանքով, աշխատանքային ռեժիմով կարողանանք այնպես անել, որ սեզոնի սկզբին այս դարվածությունը էապես թուլացնենք։ Եթե տեղյակ եք ընկերությունները,
ձեռը չեն դուրս գալիս սեկտով իրավիճակից ելնելով այդ դեպքում փոթի լաստանավային նավահանգստի բեռնափոխադրումները ինչպես են իրականացվել դուք սխալվում եք սեվսովում աշխատում չէ դե ես ես ասում որ այդպիսի տեղեկությունները ճիշտ տեղեկություններ չեն սեվսովում աշխատում են մենք նաև աշխատում ենք փոթի եւ ռումինական կոնստանցա պորտի միջև հաղորդակցությունը վերականգնելու կամ ուժեղացնելու համար, որովհետև ըստ էության դեպի Եվրոպա մեր արտահանումներն են կտրուկ քչացել, նաև այդ լաստանավային հաղորդակցության փոփոխության պատճառը, որովհետև գիտեք, մինչև փետրվար ամիսը այդ աշխատանքը հիմնականում անում էին ուկրաինական Ուկրֆերին, որը հիմա չի անում, բայց իրեն փոխարինում են, բայց դեռևս ծավալները փոխադրման այնքան քիչ են, որ մեզ համար շատ անբավարար են։ Այնուամենայնիվ պետք է նշել գործընկերներ, որ չնայած այս բարդություններին, ապրիլ ամսին մեր մոտ արտահանման աճը 20% է եղել, այսինքն ճիշտ է բարդությունները շատ են, բայց նաև արտահանման աճը զգալի բարձր, ընդ որում դա պետք է հաշվի առնել, որ հանքարդյունաբերության մասը մենք ունենք անկում, հա, եւ արտահանումը ոչ հանքահունքային ապրանքների մասով է կտրուկ աճել, ինչը շատ լավ նորություն է։ Այդ պայմաններում գնաճի ու եկամարտած եկամուտների չավելացման պարագայում ինչպես եք պատկերացնում այն տնտեսական արդյունքները, որը դուք տարեսկզբին նշել եք եւ շարունակում եք նշել։ Դե անզեն աչքով ավելի։ Չէ։ Անզեն աչքով իհարկե պետք է նկատել ոչ միայն Հայաստանի գնաճը, այլ նաեւ ամբողջ աշխարհի գնաճը։ Նոր բայց էլի այնպես չի որ աճում են, էլի։ Եվ Եվրոպայում տեսակ վերջերս հրապարակեցին, որ ԱՄՆ-ում գնաճը եղել է 8%-ից ավել, որը աննախադեպ, այսինքն մոտ 50 թե 60 տարի էլպիսի գնաճ չի եղել, նույնն էլ Եվրոպայում, այսինքն մենք այստեղ խոսք ունենք ոչ թե զուտ հայկական ֆենոմենի հետ, այլ գլոբալ ֆենոմենի հետ, եւ այդ այսպես ասենք ներկապնակում կամ լանդշաֆտում ունենալ 8.5% գնաճ, երբ որ ասենք ԱՄՆ-ում է 8.5%, դա ֆանտաստիկ լավ արդյունք է։ Եվ իհարկե դա չի նշանակում, որ մենք երջանիկ ենք այդ արդյունքը, բնականաբար մեր ամբողջ աշխատանքը ուղղված է նրան, որպեսզի այն տնտեսական արդյունքները, որը մենք ունենք, իսկ դրան գիտեք ինչ բարձր են, 9.4% տնտեսական ակտիվության ցուցանիշ ունենք առաջի 4 ամիսների ընթացքում։ Չէ, դե գիտեք ոնց է, գնացեք ցանկացած բիզնեսմենի հարցրեք, գնացեք ձեր խանութի մենեջերին հարցրեք, ասեք ձեր առաքելը ոնց է, եւ իրենք ասեն, որ իրենց առաքելը 30-40%-ով աճել է։ Բայց մեր գրպանն է, թերապիան կներեք։ Հիմա դուք ուզում եք ասեք, որ վիճակագրական կոմիտեն սխալը հաշվում տնտեսական ակտիվության ցուցանիշը։ Դե հիմա տեսեք, կառավարության աշխատանքը ուղղված է նրան, որպեսզի այն տնտեսական արդյունքը, որը գոյանում է երկրին, լրացուցիչ տնտեսական արդյունքը, բարձր տնտեսական արդյունքը 9.4%, բաշխվի մարդկանց միջև այնպես, որպեսզի բոլորը զգան։ Իհարկե դա հնարավոր չի մի քայլով անել, որովհետև գիտեք, կառավարությունը ինչ-որ նոր ծախս ստանձնելիս, այդ ծախսը պարտավորվում է կրել ընդմիջտ, հա, այսինքն մենք չենք կարող ասել, թոշակները բարձրացնում ենք, հետո իջացնում ենք։ Եվ այդ առումով կարողացին շատ խոհեմ եւ զգուշը ավելացնում իր օպերացիոն ընթացիկ ծախսերը, բայց այնուամենայնիվ դուք պետք է տեսնեք, որ տարեց տարի բյուջեի մեր ընթացիկ ծախսերի ծավալը կտրուկ մեծանում է եւ մի տարվա մեջ կարող է 300 միլիարդ դրամով փոխվի օրինակ, եւ այդ գումարները ուղվում են հենց սոցիալական խնդիրների լուծման առաջին հերթին։ Շնորհակալություն։ Մեկ հարց եւս, իմ հարցը ներեց եք նույնիսկ Լարսի անցակետին վերաբերում։ Ավելի վաղ նշել էիք, որ ԵԱՏՄ բեռները առանձին հերթով անցկացնելու հարց եք քննարկում։ Ինչ նորություն կա ռուս գործընկերների հետ բանակցություններից։ Դե դեռևս բանակցությունները ընթացքում են, շնորհակալություն հարցի համար։ Դեռևս բանակցությունները ընթացքում են։ Մենք տեսնում ենք որոշ դրական տեղաշարժեր այս ուղությամբ, բայց դեռևս վերջնական դրական արդյունքի չենք ասել։ Հենց որ հասնենք անպայման բան թերապիան կներեք մեկ հարցել ես տամ էլի։ Իշխան Սաղաթելյանը գալու է ձեր դուր եւ հարցնի կողմ եք որ Արցախը լինի Ադրբեջանի կազմում թե ոչ։ Ինչ եք ասելու դուք։
İşkan Sağatelyan'a kavur gal aslında en hartakı vuru zehir vats antana pes mer yekun samana durucan hamadzayn isken azgan jogova ester gar ta yen huzur sankata sarsa galu im dura vur inşanı aslında ki ester mi vur yine es pes taparum en kavakum günümen es nahalıcın sen nahalıcın porsun handı pel nahal nerede bes nahal ne es bağvas martiken yine orakar kunen aslında bağvakan xit զբաղվածություն եւ գալ եւ պահանջել հանդիպում որպեսզի տալ մի հարց որի պատասխանը ասենք իրենց ոչինչ չի տալու ասենք չեմ կարծում որ ամենաարդյունավետ դիմադիրների գործողությունները նսեմացնում նշանակում թափ դե հիմա տեսեք ասենք հիմա Իշխան Սաղաթելյանը որտեղ էր 44-րդ պատերազմի ընթացքում եւ արդյոք ինքը պետք է ինձ այդպեսի հարց տա թե ես պետք է իրան այդպեսի հարց տամ հա Ես կան նշանակացնեմ։ Իսկ դեռ հասել եմ արդեն։ Պարոն Քերոփյան, հաշվի առնելով ձեր հայտնի թեզը քննարկումների հետ կապված, որը քննարկվեց, այսպես քննադատվեց, թե ինչ ընդդիմությունը կենտրոնում օպերայի հատվածում վրանները տեղադրել քթանում է։ Կարող ենք ասել, որ ընդդիմությունը նպաստում է մեր երկրում տնտեսական աճին։ Չէ, դուք պատճառն ու հետևանքը խառնում եք իրար, հա, ասենք տնտեսական ակտիվությունը եւ իհարկե գիտեք, կա ասենք շատ լուրջ գիտական հետազոտություններ եւ նաեւ որոշ երկրներում traffic indicator-ների միջոցով traffic-ի չափման սարքերի միջոցով նաեւ տնտեսական ակտիվությունն են գնահատում։ Այնպես որ ես ձեր ծաղրը ընդհանրապես տեղին չի եւ կարելի է մի քիչ նաեւ ուսումնասիրել թե արդյոք կա գիտական ինչ որ։ Ես հարցնում եմ, դա կարող է վերաբերվում ոչ չի կարող։ Հիմա որ փակել են օպերայի հատվածը։ Դուք ելի եմ ասում, պատճառն ու հետևանքը խառնում եք, հա, ասենք տնտեսական ակտիվությունը կարող է առաջացնել խցանումներ, բայց խցանումները տնտեսական ակտիվություն չեն կարող գեներացնել։ Ինչպես Հայաստանի համար վերջի 20 կամ 30 տարում ոչ մի լավ բան չեն արել, այնպես էլ հիմա չեն կարող անել։ Շնորհակալություն։